Սկսեմ նրանից, այդ հոգեզավակի մասով, ես որքանով հիշում եմ, կարծեմ դուք էլ պիտի տեղյակ ելնեք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի այսօրվա կառավարիչին անվանել է, հա, ինչ է, խելապակաս, պատոհաս եւ այլն եւ այլն։ Արդյոք դուք համարում եք, որ նրանց մոտեցումները Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծմանը միանման են։ Ոչ։ Եթե մենք այդ կանխավարկածով ղեկավարվենք, այդ նշանակում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության ժամանակ Հայաստանը դեմ էր, բայց տեսեք Ղարաբաղը մենակ կռվեց ու հաղթեց։ Այդպիսի տրամաբանություն ինձ դուր չի գալիս։ Կարծում եմ որոշակի այսպես տակը այլ աստառ կա, որը ես չեմ կիսում։ Իհարկե, այսօրվա Հայաստանի կառավարիչը մի ժամանակ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի թիմում, բայց Հայաստանի երկրորդ նախագահը, Հայաստանի երրորդ նախագահն էլ է եղել այդ թիմում։ Այսինքն բոլորին այսպես խառնել ինչ որ մեկին վատաբանելու համար, ես համաձայն չեմ ձեր կարծիքի հետ։